Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV ուղիղ եթերում Review-ն է։ Այս պահին զրուցելու ենք բանաստեղծ Հուսիկ Արայի հետ։ Բարև ձեզ, Հուսիկ Արա։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Փոխադարձ։ Հուսիկ Արա, գիշերվանից Ադրբեջանը դարձյալ ռազմական գործողություններ է ձեռնարկել, այս անգամ ավելի լայնամասշտաբ նոյեմբերի 9-ից հետո եղած այս իրավիճակում։ Որն է նպատակը եւ որքանով է մեր հանրությունը պատրաստ այս իրավիճակին։ Նախաց պատերազմական իրավիճակը անսպասելի չէր, վաղուց էր սպասելի, հատկապես վերջին օրերին ես ժամ-ժամ սպասում էի, ցավոք, երբ պետք է տեղն հարձակում կամ հարված։ Եվ գիշերը փաստորեն եղավ, նաև Ուկրաինայի պատերազմն է ստեղ որոշակի դեր կատարում, լուրեր կանոն ռուսական զորքի վիճակ այնքան էլ լավ չէ Ուկրաինայում, և Ադրբեջանը, Թուրքիան հենց դրան են սպասում, որ մեր դաշնակիցը խրված է պատերազմի մեջ, անարգել կարողանան իրենց նպատակին հասնել։ Ինչու անարգել, որովհետև մենք փաստացի 2 տարի է արդեն, կամ 1 տարի 11 ամիս է, չենք պատրաստվում սպասվող պատերազմին։ Իսկ սպասվող պատերազմը ինչու էր անխուսափելի, որովհետև Թուրքը մեզ վիրավոր է գտել։ Իսկ այդ գազանի նպատակն է վիրավոր վիճակում մեզ խեղդել ու ոչնչացնել։ Սա Թուրքի քաղաքականությունն է։ Թե հիմա ինչ խաղաղություն նմանի հետ, ինչ խաղաղության դարաշրջան, դրանք վերջապես երբ մենք պետք է հասկանանք, որ դա աբսուրդի ժանրից է։ Թուրքի հետ խաղաղությունը քո ուժն է, քո ուժեղ լինելն է, քո հզոր բանակն է, թուրքը միայն բռունցքի լեզուն է հասկանում, քո խաղաղությունը նրա պատերազմից ուժեղ պետք է լինի, բայց մեր առաջարկած խաղաղությունը նրա պատերազմից ուժեղ չէ։ Ես պատահական չհարցրի, որքանով էր հանրությունը պատրաստ, որովհետև նույն այդ խաղաղության դարաշրջանի թեզերով պարբերաբար հանրությանը կերակրում էին։ Հանրությունն էլ ինքն էլ շատ լավ գիտակցում է, որ սա ուղղակի կոտե թեզը, կամ գուցե սկզբում մի քիչ հավատաց բան, բայց կարծում եմ ամիսներ շարունակ հանրությունը շատ լավ հասկանում է, որ Թուրքիա հետ հնարավոր չէ այս պայմաններով խաղաղություն։ Խաղաղություն հնարավոր է միայն քո ուժեղ լինելու, քո զինված բանակի, քո զենք զինամթերք ունենալու, սահմանները տամուր պահելու դեպքում։ Բայց 44 օրյա պատերազմից հետո այդ խաղաղություն բառը կարծես թե հաճելի լիներ հանրության համար։ Եվ մի փոքր կարծես թե բթացրել է այդ նյարդը, պատրաստ լինելու դիմակայել այս իրավիճակներին։ Դեք խաղաղությունը միշտ եւ բոլորին է հաճելի, եւ ինձ, եւ ձեզ, եւ այդպես եղել է մարդկության սկզբից մինչեւ վերջ լինելու է։ Բայց դու ինչպես ես ուզում խաղաղություն հաստատել։ Պարտված ցնկած, որ դու ոչինչ չես կարողանում, ես խաղաղության դարաշրջան եմ բացում։ Խնդրեմ, սա է խաղաղության դարաշրջանը։ Խաղաղություն մեկի հետ, ով չեմ բարանի այս եթերից ասել, Նավրոս Բայրամին իրենց ընդունված է, մենք ասենք մեր տոնական օրերին գառենք մատաղում, իրենց մոտ ընդունված է հայ մատաղել, հայ երեխա մատաղել, եթե ձեռքներն ընկնում է, եթե դրանք այդ հոգեբանությունը մինչ օրս ունեն, սերնդե սերունդ եկել է, դրա հետ ուրեմն խաղաղությունը ուժով պետք է լինի։ Մենք այսօր հարցնում են ազգային ժողովում, ինչու բանակը չենք զինել, դե ասում է փողը ունենք եւ այլ եւ այլն, տարբեր գործոններ է բերում առաջ, բայց եթե փողը կա, ինչու հնարավոր չափով չես զինել բանակը այդ փողի շրջանակներում, ունես ասում ես զենք վաճառող էլ կա եւ այլն, բոլոր տարբերակները հնարավոր են, մենք գրեթե ոչինչ չենք շոշափելի, տեսանելի ոչինչ չենք արել, արդյոք ինժեներական աշխատանքներ կատարվել են դիրքերում, մեր զինվորը 1.5 ամիս առաջ, 2 ամիս առաջ վրանի տակ էր, որ նրանց դիպուկահարը սպանեց, եթե վրանի տակ չլիներ, չէր սպանվի։ Այսօր զինվորներին տանում ուղղակի անպաշտպան վիճակում տալիս ենք Թուրքի բերան, գոնե այնտեղ մաքսիմալ պաշտպանվածություն պետք է լինի մեր բանակին, մեր զինվորին, մեր դիրքապահին, դա էլ ոնց որ հասկանում ենք, չկա։ Ես ամեն օր այնտեղ չեմ, հստակ ոչինչ չեմ կարող ասել բնականաբար, բայց գիտենք, սա զոհվեց վրանի տակ էր, այնտեղ չկան կառույցներ եւ այլ եւ այլն, ախ այդպես չեն բանակ պահում, այսպես սահմաններ չեն պահում, երկիր չեն պահում, այդպես խաղաղություն չեն հաստատում։
Եվրոպան է, Ամերիկան է, սենատորները մի երկու դատապարտող բան, բայց բարձր մակարդակով նույնիսկ դատապարտել չկա մի, երկու կողմերին կոչ են անում։ Այո, երկու կողմերին են կոչերն արվում, չեն շեշտում ով է մեղավորը կամ ով է սկսել այս գործողությունը։ Այդպես 44 օրյայի ժամանակ էր, խնդրեմ, մենք շատ լավ գիտենք Արցախը կորցնով կորցնենք Սյունիքը, Սյունիքը կորցնով կորցնենք Հայաստանը։ Խնդրեմ, եկավ այս ամբողջը օր-օրի, եթե 1-1.5 տարի առաջ, 2 տարի առաջ մարդիկ կային, ասում էին, բացատրում էին, ոչ ոք չէր լսում։ Ոչ ոք չէր լսում եւ անցյալ տարի հունիս ամսին կատարեց այդ սխալ թյուր ընտրությունը։ Ես այսօր չեմ դատապարտում որևէ մեկին իր ընտրության համար։ Ամեն մեկը իր արդարացումն ու իր ճիշտն ունի։ Այսօր մենք պետք է միական, մի մարդու պես լինենք եւ հասկանանք ոնց ենք այս վիճակից դուրս գալիս։ Որսի այս բսկտված մի պատառ մնացած Հայաստանն էլ չկորցնենք։ Մենք այսօր կանգնած ենք մեր պետության, պետականությանը վերջնականապես կորցնելու վտանգի առաջ։ Իդեպ Արցախը տանք հանգիստ ապրենք ասողները հիմա չեն տեսնում ինչ է կատարվում։ Խնդրեմ թող տեսնեն։ Խնդրեմ թող տեսնեն։ Արցախ հանգիստ է։ Արցախ Արցախը տալով մեզանից խելացի մարդիկ են, չի ասել Արցախը հանձնելով մենք թերթում ենք մեր պատմության վերջին էջը։ Մոնտե Մելքոնյանն ասել Եվրոպական ամերիկյան կրթություններ բարձագույն։ Շատերն են ասել Ազգալդյանը, մյուսը, մյուսը։ Թուրքիա թղաղություն չի կարող ունենալ, Զորավար Անդրանիկն է ասել։ Մյուսներն են ասել, մենք պաշտում ենք Անդրանիկին, բայց Անդրանիկի խոսքը չենք լսում։ Իշխանություններն ասում են, հո Հավիտյան թշնամիներ չենք մնալու, մենք հարևաններ ենք։ Մենք Հավիտյան թշնամի չենք ուզում լինել, մենք հարևաններ ենք, հարևանություն անենք։ Բայց դու ուժեղ պետք է լինես։ Սա է Թուրքի հետ։ Թուրքը վրացին չէ։ Թուրքը Իրանը, Պարսիկը չէ։ Դու գիտես, նա անընդհատ ձգտելու է քեզ ոչնչացնի, Ադրբեջան-Թուրքիա միավորվեն եւ այլ եւ այլ։ Ուզում ես խաղաղություն, հարևանություն, ուժեղ պետք է լինես։ Սա մենք պետք է մեկնմիջ դիտակցենք։ Մենք ոչ թե այսօր արձաններ դնելու, չգիտեմ ինչեր, ինչեր սարքելու փոխարեն, մի նպատակ պետք է ունենանք, կամ ասֆալտ անելու փոխարեն, զենք, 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 զինամթերք, հզոր պաշտպանվածություն, որ կարողանաս քեզ պաշտպանել։ Մենք պատմության ընթացքում որտեղ մեզ պաշտպանել են, կարողացել ենք զենքը ձեռներից կանգնել ենք, չենք պարտվել։ 44 օրյան մի քիչ շատ խախոտ, խափուսիկ սարկածել թող հետո կբարձվի, ինչու մենք պարտվեցինք։ Հայը զենքը ձեռքին կանգնեց, ինքը չի պարտվում։ Միշտ մենք պարտվել ենք կամ երբ անձան ենք եղել, ծին ու երեխա են եղել եւ այլ եւ այլ։ Ուզում ես թուրքը միայն դա է հասկանում, ուժի լեզուն։ Ուժեղ բրոնզ ցույց կտաս թուրքը շատ խելոք, գլուխը կախ, քո այդ խաղաղությունն էլ կհաստատի, հարևանությունն էլ կանի եւ այլ եւ այլ։ Բայց մի ժողովրդը խոսք ունի։ Շանը ընկերությունները փայտը ձեռքից մի քցի։ Մենք մեր փայտը կցել ենք ձեռքից, ասում ենք ինչու է կծում մեզ այդ շունը։ Որ նրա գործը կծելն է։ Դե դա ասում են կառուցողական մոտեցում է։ Հա, կառուցողական մոտեցումի արդյունքը խնդրեմ այսօրն է։ Մենք էլի զոհեր, ավեր եւ այլն պատերազմ, սա է, սա է կառուցողականությունը։ Նորից է ու չգիտենք քանի ինչքան է շարունակվում, ինչ է մեզ սպասում վաղամ, այսօր ինչ է լինելու։ Ահա այդպես չի էլի, այդպես կառուցողական չի լինում, այդպես քանդողական է լինում։ Մի քիչ պետության ղեկավարը պետական մտածողություն պետք է ունենա։ Հասկանա ինչ է անում, որտեղ ոնց է անում, որ պահին կարելի է պատերազմը կանգնեցնել, ինչ հնարավոր չա տարբերակներ գտնել։ Ոչ թե հնարավորություն լինի չկանգնեցնել, քարորայի ժամանակ կանգնացրեցին։ Կարող ենք ասած այն ժամանակ Սարգսյանը 5-րդ օրը մենք կարող ենք Եբլախը խփել կտրել, բայց զոհեր ենք տալու։ Ասած ոչինչ թող ես հողեր կորցած պարտված մնամ, բայց զոհեր չտանք։ Ավելի չսրենք այդ իրավիճակը։ Որում 800 հեկտար էր, հետո պարզվեց 400 հեկտար է, այո։ Դա էր պետական մտածողությունը։ Հիմա սիրում են, չեն սիրում Սարգսյանին, բայց այդ քայլերը վարդուները մտածողությունը։ Ես ոչ ոքի չեմ ուզում ոչ ծանրուտ հետևան, ուղղակի իրականությունն եմ արձանագրում։ Ես սրան ասացին հոկտեմբերի 19-ին, դրանից առաջ պատերազմը կանգնեցնելու հնարավորություն կա, չէ։ Ու բերեց, հասցրեց այս վիճակին։ Այսօր թեպաթափ կանգնել է արթարանում, չգիտեմ ինչ էր ասում, բանակ ինչու չենք զինել, ինչու չենք զինել։ Չէ՞ որ հիմնադրամին այդքան փող փոխանցվեց պատերազմի օրերին։ Գումարը կա, ինքն էլ է խոստովանում, մյուսն էլ լավ, հետո դու այսօր կանգնել ես անպաշտպան առանց զենքի, բանակդ ես գրեթե չգիտեմ ինչ էր անում, ոչնչացնում, զինաթափում կամ ասում
փողթողմուց են ծառայության դիմաց պրոֆեսիոնալ եմ սարքում բարեփոխում եմ, բայց ոչինչ չես անում, ինչ այ թուրքը պետք է նայի ասի, վայ խեղճ են, մեղճ են, արի չէ, թուրք հենց դրան է սպասում, որ դու այս վիճակում հայտնվես, ինքն իր նպատակին հասնի եւ հասնում է, պիտի հասարակությունն էլ գիտակցի, ինչ է ուզում, իշխանությունը գիտակցի, ոչ պետական մտածողությունն են, ոչ հասկանում են ինչ են անում, ու բնականաբար երկիրը այսպես բարդակ վիճակում պետք է, ինչ Վաղնել ասելու է, մեջը Հայաստանի կապիտուլացիան ստորագրենք, որպեսզի Երևանի բնակությունը փրկվի, ասես տեսեք, ես Երևանի բնակությանը փրկեցի, ոչ այդպես երկիր չեմ պահում, բայց շատերն են այս սցենարը իրականում իրատեսական համարում, որ այդպիսի հայտարարություններ էլ ապագայում կլինեն, եթե չկասեցվի այս ամենը։ Հա, դե Երևանն էլ չի փրկվի այդ դեպքում։ Վա, մինչև բայրակտարները չարված են հյուսային պողոտային Երևանին, մենք ուշքի չենք գալու, ինչի չեմ հասկանում։ Սյունիքը Հայաստան չէ։ Արցախը Հայաստան չէ։ Լավ, այդ չէի համարում Սյունիքը։ Գեղարքունիքը։ Մտել է հիմա ինքնիշխան Հայաստանի տարածքն է։ Ռմբակոծում, ավերում եւ այլն։ Մեր սահմանապահող դիրքապահ զինվորներն են զոհվում։ Էլ ինչ է պետք։ Որպես հասարակություն մեր անելիքը որն է։ Նախ ճիշտ ընտրություն կատարել։ Ոչ թե ասենք, թող սա գնա, ով ուզում է տեղը գա։ Ով ուզում է տեղը գա, ով չի լինել, ով ուզում էր եկավ եւ խնդրեմ ինչ եղավ։ Պետական մտածողություն ունեցող իշխանությունն է պետք։ Ազգային շահը պաշտպանող, պետություն գիտակցող, ոչ թե պատահական մարդիկ, ճանապարհ անցած փորձ ունեցող, որսի կարողանան պետություն պահել, պետություն ղեկավարել, ուժեղ հզոր կամքի տեր մարդիկ են պետք այս կառավարությանը, որ նույն կերպ ունենանք ուժեղ հզոր արդիական բանակ, ունենանք նաև քաղաքացիական գիտակցություն ունեցող հասարակություն, որ չասեն, այս լավ ասֆալտ է անում, հետո այդ առած ասֆալտն էլ տալիս է Թուրքին, իհարկե չգիտեմ, բայց լավ ասֆալտ է անում, իսկ այս վիճակը քո երկիրն էս կորցնում, մենք մեր վերջին պետականությունն ենք կորցնում, սա է, մենք այսօր այս լուրջ խնդրի առաջ ենք կանգնած, Արցախից հետո եթե մենք ուշքի չեկանք, չսկսեցինք, մենք բնականաբար Հայաստանն ենք կորցնելու, այնպես չի, որ Թուրքի նպատակն էր Արցախը վերցնի կամ Սյունիքը, դա Սյունիքը վերցեց, Հայաստան չկա արդեն, կամ ինչ որտեղ կբավարարվի, նա մեկ ոտքի տեղ կանգնելու, մեկ ոտքի տեղ չի թողի Թուրքը, նրան գերխնդիրը վերջին հային ոչինչ հասնելն է, եւ դրան ինքը գնալու է, եթե մենք ուզում ենք դրան գնալ, թող ասպես գրկաբաց նստենք ու սպասենք, ես չեմ ասում ամբողջ հասարակությունը, չէ, իսկ ասում ամբողջ հասարակությունը այսպես չի մտածում, բայց պետք է գիտակցենք, սթափենք, հասկանանք։ Այսպիսի գնահատականներն իշխանությունները համարում են ծայրահեղացված։ Դե լավ, ծայրահեղացված, իսկ այսօր տեսական են դրա։ Այսօրը ծայրահեղացված, չէ՞։ Ծայրահեղը մեր այսօրվա վիճակն է։ Երբ ամեն ամիս պարտադիր Ադրբեջանի բանակը զորավարություններ էր անում, մենք քան է զորավարություն ենք արել երկու տարում, կարծեմ մի անգամ, հա՞։ Ոչինչ չենք արել։ Հիմա էլ վերես նոր զորավարություններ Գանձակում եւ այլն զենք զինամթերքը ամեն ինչ Թուրքիան թողած։ Մենք ինչ հույսներս ինչի վրա ենք դրել։ Թուրքի խղճի թե Եվրոպայի բարեհաճության։ Թուրքիան հայտարարել է, որ աջակցում է Ադրբեջանի։ Դե բնականաբար նրա դաշնակցությունը, դաշնակիցն է պիտի աջակցի։ Հա, Եվրոպան ինչ անում, Եվրոպան կոչերից բաց ուրիշ բան չի անելու։ Ում վրա ենք հույսը դրել։ Ամերիկան էստեղ զորք ունի կամ կարող է զորք բերել։ Դիմել ենք Հապկին, Ռուսաստանին եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Դե հիմա մնում է, որ միակ դաշնակիցը Ռուսաստանն է, Հապկն է այդ շրջանակներում, որ մեզ օգնեն կամ աջակցեն լուծումը, որը կլինի, այս պահին ես դժվարանում եմ ասել ինչքանով կաջակցեն, ինչպես կաջակցեն։ Նրանք էլ ասում են, եթե դուք ձեր հողը, տունը չեք պահում, մենք ինչու պիտի գանք պահենք։ Ինչու պիտի գանք մենք զոհվենք ձեր հողի կամ եւ այլնի համար։ Պատրաստվել եք, պահել եք, արել եք։ Չէ, մեզ սարը պետք չի, մեզ լիճը պետք չի,
հիշում եք չէ հայտարությունները։ Այո, ասում էր տարին 12 ամիս ձյուն է այս օրի վրա։ Հետո մարալիկում էլ 8 ամիս է ձյուն, տանք մարալիկը կամ Հայաստանի 4 կողմը տարվա կեսը կեսից ավելին ձյուն է, ինչ անենք, հանձնենք, որտեղ այստեղ էլ արև էլի շոգ է, այս էլ հանձնենք, ինչ ենք անում, որ դժբախտ դժգույն քաղաք Շուշին, այս էլ արևոտ շոգ անպետ Երևանը հանձնենք էլի։ Այսինքն հայրենիքի գիտակցում չկա, թե ինչի համար են դաշնետվում այս թեզերը։ Ոչ ոք պետության պետականության գիտակցում չկա։ Բայց չգիտեմ, դաշնետվում հասարակությանը խափելու նման մտկերով կերակրելու եւ չգիտեմ ինչ ասեմ, ես պատերազմական իրավիճակում ի՞նչ վատել եմ զգում ասել։ Ոչ Ադրբեջանի ծրագիրն իրականացնելու համար, հա։ Փաստորեն մենք տեսնում ենք 2 տարի շարունակ ադրբեջանական ծրագրերն են իրականացվում։ Ադրբեջանական օրակարգն է իրականացվում։ Հա, ես վերջում ինչ որ հայտարություններից կծկտուր հասկացանք, որ վերջնական լեզու չեն գտել Բրյուսելում։ Բայց շարունակում են խոսել խաղաղության օրակարգի մասին։ Նախոր սա արդեն абсурդի ժանրից է էլի այդքանից հետո խաղաղության օրակարգի մասին խոսել։ Խաղաղությունը սուզում ուշեղ եղիր։ Ոչ մի թույլ խաղաղություն չի կարողացել հաստատել։ Ուժերը խաղաղություն հաստատում, թելադրում կամ պահանջում, չգիտեմ, Մակեդոնացին կարող էր մտնել միտեղ նվաճել եւ խաղաղություն հաստատել կամ չհաստատել։ Դու ես վիճակում ի՞նչ խաղաղություն, քեզով է նայում որպես խաղաղություն։ Խնդրեմ, Եվրոպան է, Բրյուսելն է, Մոսկվան է, անընդհատ փորձում են խաղաղություն, խաղաղություն։ Եղավ։ Սա է Թուրքի խաղաղությունը, սա է։ Ստեղծված իրավիճակում մտավորականության դերը ո՞րն է, ի՞նչ անելիք ունեն։ Ո՞նց է մտավորականությունը։ Շատ պասիվ է։ Նոյեմբերի 9-ից հետո պիտի հավաքվեր։ Ցույց տար, որ ինքը կա։ Մտավորական միայն նշանավոր մարդիկ չեն, մտավորական մանկավարժն է, բժիշկն է, շարքային եւ այլ եւ այլն։ Ախր բոլորը պասիվ, ոչ ոք չի խոսում, չի ասում, չի ըմբոստանում, չի վզում, ցույց չի տալիս, որ իսկապես մտավորական է միտքը այս երկրում, որպեսզի կարողանա հասարակությանը համախմբել, չգիտեմ, ինչ որտեղ բերել լուրջ նորմալ քաղաքացիական գիտակցության, պետականամետ գիտակցության։ Հա, անհատներ կան, մտավորականներ, փառք ու պատիվ իրենց միշտ խոսում, ասում, բացատրում են, հասարակությունն էլ մի տեսակ չի լսում, այնպես է խառնվել ամեն ինչ, մտավորականն էլ չի լսում, մյուսին էլ չի լսում, հոգևորականն էլ չի լսում, ինքն իր ուզածն է անում եւ այդ ուզածն էլ ցավոք, ասում եմ, հերոյ է, զերծ է, պետական մտածողություն ունեցող մարդուց, քաղաքացի, բարձր գիտակցություն ունեցող քաղաքացի լինելուց է հերո։ Սա է ամբողջը իրար խառնված ու վերևից գալիս է, ոչ նորմալ իշխանություն ունես, ոչ կառավարություն ունես, ոչ քո գերատեսչություններն են աշխատում, հա, ոստիկանական երկիրը, ամբողջ ոստիկանները Երևանում ինչ են անում, մեկի անձն են պաշտպանում, հետո հանցագործությունների թիվն է աճում, իրենց հետ արդյոք չի, չգիտեմ, ինչ, ախ այդպես սա երկիր չի լինում։ Երկ տեսնում եք այս իրավիճակից։ Իհարկե միշտ էլ երկը կա, միշտ էլ ես հույս ունեմ, վստահ եմ մեր ժողովրդի, մեր մտքի, մեր ուժի, եթե մենք այս 5000 տարի չենք ոչնչացել, մենք հիմա էլ չենք ոչնչանալ։ Ցավոք կարող ենք էլի բաներ կորցնել։ Ուշ չի գանք, ստափենք, հասկանանք ինչ ենք անում։ Մոգակի ունենանք այնպիսի իշխանություն, որը նախ լինի ազգային մտածողություն ունենա, պետության, պետական շահը մտածող լինի, ոչ թե падգամավորը կանգնի մի քան օր առաջ, ասում է, քելբաճար ավելի լավ է հնչում, քան քարվաճար։ Արդյոք դա պետական մտածողություն ունի։ Արդյոք ԿՊ-ն падգամավորը, որ Շուշին Շուշայի ասում, ազգային է կամ նորմալ հայ է։ Ես չեմ ուզում այդպիսի падգամավորներ ունենալ։ Ես չեմ ուզում այդպիսի իշխանություն ունենալ։ Ես ուզում եմ իշխանություն ունենալ,
որ իրավական փաստաթղթերով կապացի քարվաճառն ու քաշաթաղը երբ է տրվել Ադրբեջանին։ Ինչու է տրվել։ Որտեղ Հայաստան է, ոչ թե Քելբաջար է, չգիտեմ ինչ է։ Իրավական փաստաթղթերով բերեն ապացուցեն Արցախի հարցը, մյուս եւ այլն, ու կանգնեն եւ ուժով զենքով եւ գիտակցությամբ, որպեսզի մենք կարողանանք արդյունք ունենալ։ Մենք ունենք փառք Աստծո 88-94 թվականներին այդ գիտակցությունը, հասարակությունը իսկապես մտածում էր միակամ մի մարդու պես, եւ մենք կարողացանք հզոր արժեքներ կերտել։ Հիմա նման հնարավորություն կա, իդեպ շատերն ասում են, որ սովետական կրթության նաև արդյունքներ, դա մարդիկ ավելի կիրթ էին, քան հիմա։ Եվ կրթության, եւ գրքի հետ, մշակույթի հետ լինելու, մենք մշակույթի հետ էինք, գրքի հետ էինք։ Տասնամյակներով եկել էր սերնդեսերունդ, այդ փոխանցվել էր, մենք կարողացանք ազատամարտ հաղթել։ Այն ժամանակ ազատամարտիկները որոշ մասը բանակել չէր ծառայել, պետական բանակ չունեին, եւ այլ եւ այլն, բայց կարողացանք մեր անկախությունը վերաճարտել, մեր խորհրդանշերը վերադարձնել, հզոր մեկ մարդու պես բռնց դարձած, եւ այն ժամանակ զենքով, զինամթերքով ամեն ինչով գերազանցում էր Ադրբեջանը մեզ։ Հա, սկզբնական շրջանում էլ, այո, Ռուսաստանը նրանց էր սովետական իշխանությունը պաշտպանում, եւ այլ, բայց կարողացանք, որովհետեւ կամք ունեինք, գիտակցություն ունեինք, այո, այդ կրթության, այդ մշակույթի արդյունքներ։ Կորցնելով այդ մշակույթը, կորցնելով երկը, մենք այսօր կորցրեցինք, գրեթե կորցրել ենք ամեն ինչ։ Հիմա կա այդ զարթոնքի հնարավորությունը։ Ցավոք, շատ շատ մարմարող կայծեր եմ տեսնում, չգիտեմ, գուցե բառնել է զարթոնքը լինի։ Զարթոնքը ես չեմ ասում ներսում ապստամբություն եւ այլն, ուղղակի մենք գիտակցենք, վերջ, կանգնենք ու ասենք, մենք ենք մեր երկրի տերը, ու մեր միջից մի նորմալ տեր ընտրենք, ոչ թե փրկիչ։ Փրկիչներ պետք չեն, փրկիչները երբեք էլ չեն եղել դրան ժամ, տեր լինեն երկրին։ Եվ ամեն մարդ, սկսած վարչապետից մինչև վերջին հողագործը, իրեն տերը զգա այս երկրին։ Այսօր մեր երկրին ոչ ոք տեր չի զգում։ Մի քիչ որ սիրենք այս երկիրը, հայրենիք կդառնա։ Չենք սիրում մեր հողը, մեր տունը, մեր ոչինչը մենք չենք սիրում այսօր։ Ոչ մեր իշխանությունն է սիրում, ոչ ժողովրդի մեծ մասն է սիրում։ Լավ չեղավ, կթողեմ կգնամ Ռուսաստան եւ այլ եւ այլն։ Ամենտեղ մենք տեսնում ենք փակ դռներ, լքված տներ եւ շարունակվում է հետո։ Եվ նաև հույսը դնում են այլ երկրների վրա, ասում են, թող Իրանը Սյունիքը պահի, չգիտեմ, Ռուսաստան Արցախ։ Դա ցավոք, ես էլի հոդվածներով անդրադարձել եմ ամիսներ առաջ հայկական այդ փրկիչ փնտրելու բանը։ Իրանը թույլ չի տա, Ռուսաստանը թույլ չի տա, չգիտեմ, Հյուսեյն Բեբերի սպիտակ արջերը թույլ չեն տա, իսկ մենք էլ պարկենք ծառի տակ, ոնց որ մենք պարկեցինք ծառի տակ, միայն Սասու Դավթին ասենք, գնա ամբողջ մսրա զորքին, հաղթի, Մելիքին էլ սպանի, մենակ գնաց։ 5 հոգի հետևից չգնացին, որ ինչպես այսօրվա լեզով են ասում, բալետ անեին։ Կամ մի աղջիկ կուժը ջուրը ձեռքին գնար, ասեր, Դավիթ ջան, որ կհոգնես կրվից, արի ես ջուրը խմի։ Չէ, մենք կմնանք Սասունում, մենք կքնենք ծառի տակ, դու գնա, մենք սա ենք ուզում, սա ենք անում, այդպես չի լինում։ Բայց մենք այդ հոգեբանությունից ազատագրվել էինք, մենք հասկացանք 88-94 թվականներին, որ այսպես չի, մենք ենք տերը մեր երկրի, մենք պետք է կանգնենք, պայքարենք, մեզ ազատագրենք։ Եվ դա ունեցանք, եւ ես վստահ եմ, որ արդեն այդ փորձ ունենք, այդպես ապրելու ենք, բայց ոչ։ Վերեցին ես 20 թվականի 2 տարի առաջ պատերազմը, ջախջախեցին նորից, նախքին 5 աշտակի առաջ կանգնեցրեցին։ Դե ասում են, տարբեր երկրներ տևական ժամանակ աշխատեցին այս հասարակության հետ, որ գա այս գիտակցությունը։ Հա։ Սկսած 90-ականների սկզբներից աղանների ներթափանցումը Հայաստան, սորոսականների եւ այլն, հիմա լավ գիտենք 18 թվականի հեղափոխությունից առաջ որքան ակտիվիստներ, որքան լրագրողներ եւ այլ եւ այլ ինչեր էին պատրաստել, ինչ ծրագրեր, այո, դրսից չկարողացան, միշտ էլ այդպես է, ներսից քանդեցին, փլուսերացին երկիրը, եւ այդպես էլ եղավ։ Մեր ձեռքով մեր տունը քանդեցինք մենք մեր ներսից։ Հիմա գոնե գիտակցենք, էլի չեն գիտակցում, որ մենք ենք արել։ Էլի թե
Նախկիններն են, նախկիններն են։ Այո, բոլորը սխալներ ունեն, որը մեկ արդարացում չունեցել։ Բայց Ժողովուրդ ջան, մինչև 2018 թվականը նախկիններ օրոք այս վիճակն էր Հայաստանում, Արցախում եւ մեր սահմաններում։ Ոչ։ Պատմությունը չի գրելու։ Փաշինյանը շատ արդար էր, նախկիններն էին մեղավոր։ Ոչ, գրելու է հերթով, թե որ թվականին ինչ եղավ, ինչպես եղավ, ինչու եղավ։ Ուղղակի մենք էլի ինչպես ասում են, դրանց չեմ էլի այսօր այս պահին քննարկում։ Ես ուզում եմ հասկանանք, մենք ի վերջո գիտակցենք, քաղաքական կամք դրսևորենք, մեր երկրին տեր լինենք։ Եթե մեր մտքի մեջ մենք ունենանք երկիրը պահելու, պաշտպանելու, երկրին տեր լինելու գիտակցումը, ուրեմն ոչ միայն կարող ենք այս վիճակը կասեցնել, այլ առաջ գնալ, կարողանալ մեր կորցածը ետ բերել, քանի որ չունենք այդ գիտակցումը, ուրեմն սա էլ ենք կորցնելու։ Մեզ ուղղակի նորմալ գիտակցում է պետք, որից այսօր մեր հասարակության մեծ մասը զուրկ է, ցավոք, չի ուզում հասկանալ, որ ինքը տերն է այս երկրի, ինքը այդ հողի վրա կանգնած է, այդ մեկ քառակուսի, կես քառակուսի մետրի վրա, ինքը իրեն պիտի տերը զգա այդտեղ, մենք տեր չենք զգում մեզ։ Տիրոջ զգացողություն է պետք բոլորիս ցանկացածիս մեջ, 3 միլիոն մարդ ենք, 3 միլիոնս պիտի ունենանք այդ գիտակցումը, վերջ, սա է մեզ հարկավոր, եւ մենք ամեն ինչ կարող ենք ունենալ, մեր մեջ կա հզոր ուժ, մեծ ներուժ, մեծ պոտենցիալ, ամեն ինչ կա մեր մեջ, լավագույնները, ոչ չենք օգտագործում, միայն վատագույնին, վատթարին նստենք սպասենք ով կգա, եւ ոչ ոք էլ չի գալու մեզ փրկի, ով պիտի գա մեզ համար այստեղ զոհվի, կամ ո՞ւմ է պետք, ով էլ եկավ իր շահն է տանելու, ոչ թե մեր շահն է պաշտպանելու, որտեղ մենք մեր շահը չենք պաշտպանում, մենք տվել ենք, հա, ռուսն էլ եկավ իր շահը, Իրանը իր շահը, մյուսը իր շահը, իսկ մեր շահը ո՞վ է պաշտպանելու, մենք էլ մի կողմ ենք քաշվել, սա է ցավոք դարեր շարունակ մեր կորուստների հիմնական պատճառը, եւ միակ պատճառը դա է եղել, եւ դասեր չենք քաղել, չենք էլի, ամեն ինչ ես բնության մեջ կյանքում, տեզերքում փոխվում է, շտկվում է, մենք նույնն ենք մնում, չենք շտկվում, չենք, հա, ռուսն ինչ է մտածում, այն ինչ է մտածում, Հայաստան Նախիջևանը կազատագրեն կտան մեզ, կամ չգիտեմ ինչ, չեն թողի Արցախում, չեն թողի Սյունիքում, չէ, այդպես չէ, դու պիտի անես, դու, միայն դու, ինչպես ամեն տղամարդ ամեն կին իր տան մեջ իրեն է պահում, իր ընտանիքն է պահում, ոչ միայն տղամարդը, 5-6 հոգի են, երեխայից սկսած ամեն մեկ իր չափով, իր բաժնով պահում է իր տունը, այդպես էլ մեր տունը, եթե բոլորս կարողանան գիտակցել մեր տունը պահելու հասկացությունը, գիտակցումն ունենք, ուրեմն կպահենք, եթե չունենք, չեմ ուզում լեզուս պտտվի, որ ասենք սա էլ ես բզկտված, մի պատառ Հայաստանից էլ ենք զրկվելու, վստահ եմ լավ է լինելու, չգիտեմ, այս ծանր պահին, այս արյունալի պահին ես էլի մեծ լավատեսությամբ, մեծ հույսով, մեծ վստահությամբ եմ լսված, եւ էլի մեր ժողովրդի հզոր կամքին ուժին եմ ապավինում, որովհետեւ բազմաթիվ անգամ է ապացել, այդ ուժով կարողացել է կանգնել ու մնալ, հարատևել, եթե չլիներ այդ ուժը, մենք վաղուց էինք գնացել, այդ ուժը կլինի, ցավոք կորուստները։ Շնորհակալ եմ ձեզ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 168 TV-ի ուղիղ եթերում Review-ն էր, հետևեք մեր հետագա թողարկումներին։